Շարունակում ենք եթերը տնտեսական նորություններին ծանոթացանք, հիմա խոսելու ենք սպորտի մասին եւ մեր տաղավարում է սպորտի քաղաքականության վարչության զանգվածային սպորտի եւ ֆիզիկական դաստիարակության բաժնի պետ Սերգեյ Աբրահամյանը, բարև ձեզ, պարոն Աբրահամյան, շնորհակալ ենք, որ եկել եք մեր տաղավար, պետք է խոսենք Հայաստանի Հանրապետության վարչապետի գավաթի մասին, սեղանի թենիսի մասին այս անգամ, խոսքը սիրողական մրցաշար է, գիտենք, որ հեծանվային սպորտի գավաթ եղել է, եւ Vasco Ierele, հիմա ասանք սեղանի թենիսին. Այո. Անցած տարի վարչապետի գավաթ մրցաշարերը հիմնվեցին անցած տարի. Անցած տարի մենք անցկացրեցինք երկու մրցաշար, հեծանվա Վասկա Սևանի շուրջ, հա, շուրջա Սևան եւ անցկացրել ենք նաեւ Խճուղա Վասկ Էջմիածինից Արգավանդից դեպի Էջմիածին 10 կիլոմետր. Այս տարի որոշվել է ընդլայնել մրցաշարերի այդ մարզաձևերը և այս տարի կիրականանա 4-ը վարչապետի գավաթ, առաջինը մեկնարկը տվեցինք սիրողական սեղանի թենիսի մարզաձևով, երկրորդը կլինի մեր մոտ հեծանվավազքը, հեծանվավազքը նախատեսվում է անցկացնել մայիս ամսին, լողը նախատեսվում է անցկացնել էլի Սևանում բաց ջրում հուլիս ամսին և խճուղավազքը կլինի սեպտեմբեր ամսին։ Այս պահին վերջանում է առաջին փուլը սիրողական սեղանի թենիսի մրցաշարի, մենք այս մրցաշարը, քանի որ մասնակիցների քանակը մեծ էր, որոշեցինք անցկացնել երկու փուլով, մարզային փուլին մասնակցել են բոլոր Հայաստանի Հանրապետության մարզերը, Երևան քաղաքը և Արցախի Հանրապետությունը։ Ընդհանուր առմամբ այս պահին տվյալները համփոփվում են, բայց մենք կարող ասենք, որ մասնակցել են 1594 մասնակիցներ, եզրափակիչ փուլը կանցկացվի Կոտայքի մարզի Չարենցավան քաղաքի մարզադպրոցում, մարզադպրոցը նոր է կառուցված, շատ լավ պայմաններ են, և այդտեղ բացի մարզերի, այսինքն պայմանական ասեմ, հավաքականներից, հա, կմասնակցեն նաև օտարերկրյա քաղաքացիները, մենք այս պահին բոլոր Հայաստանում գտնվող դեսպանատներին և այլ միջազգային կազմակերպություններին հրավերները ուղարկել ենք և սպասում ենք պատասխանի, այսինքն երկրորդ փուլին կմիանան նաև, հա, ավելանա էլի մասնակիցների քանակը։ Այսինքն դեսպանատան աշխատակիցներին նույնպես հրավիրում եք մասնակցելու։ Այո, ասեմ, որ միջոցառումը անցկացվելու է երկու տարիքային խմբով, ավանդույթ դարձած, որտեղ այլ մրցաշարերը էլի տենց պայմանակարում են, երկու մասեին բաժանե, առաջի տարիքային խումբը 18-ից մինչև 35 տարեկան կանայք են, և 18-ից մինչև 40 տարեկան տղամարդիկ, իսկ երկրորդ տարիքային խումբը 36 տարեկանից բարձր, հա, կանայք կներգրավեն, իսկ տղամարդիկ 41 տարեկանից և բարձր։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կստանան հավաստագրեր, բոլոր մասնակիցները նախ կստանան հավաստագրեր մասնակցության համար և մայկաներ, հա, լոգոյով, իսկ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները նաև կպարգևատրվեն դրամական պարգևներով, ընդհանուր առմամբ 80 մասնակից կստանա դրամական պարգևներ երկու տարիքային խմբում, այսինքն մեկից 27 տեղերը գրաված, և տղամարդիկ և կանայք երկու տարիքային խմբում։ Իմ ամենասիրելի հարցերն է, առաջի հորիզոնականը ինչքան գումար կստանա։ 1 միլիոն դրամ։ 1 միլիոն դրամ, սեղանի թենիսով, ոչ միայն, նաև լող։ Այո, դա ավանդույթ է արդեն դարձել, վարչապետի գավաթների այդ պարգևատրման ֆոնդը բաշխվում է այս։ Գնանք սեղանի թենիս պարապմանը։ Պաշտպանենք մի անգամ, ինչու՞ ոչ։ Լողի մասին ավելի մանրամասն խոսենք։ Հաջորդելու է հեծանվավազքը, ինձ է սպասում։ Հեծանվավազքը Արամեն Պետրին կարող է գալ հաղթել, որտեղ աշխատելն է։ Ամբողջ Հայաստանով։ Մի բան էլ շեշտեմ, եթե թույլ կտա, որտեղ մենք ասացինք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները կստանան դրամական պարգևներ, իսկ օտար երկրյա մասնակիցները, բացի վերնաշապիկներից,
Եվ հալվաստագրերից կպարգևատրեն նաև հուշանվերներով։ Ինչու այս տարի ավելացան հենց լողը և սեղանի թենիսը։ Մասսայականությունն ունեին այս մարզաձևերը դեր, պատճառը թե հակառակը։ Այո, մենք հիմնականում ոնց ենք ընտրել մարզաձևերը, հա, մարզաձևերը ընտրվել են ըստ այդ մարզաձևի մասսայականության Հայաստանի Հանրապետությունում։ Ասեմ ձեզ, որ նախատեսվում է ավելացնել, կարող է հաջորդ տարի նաև այս 4 միջոցառումներին ավելացնենք նաև դահուկավազքը։ Լողը, ասացիք, որ Սևանում բաց ջրում, գիտենք, որ Սևանում բարդ է լողալ, որովհետև լիճ է և աղջկա, հետևաբար բարդ է լողալ, ու Սևանում ունի նաև իր բարձրությունները, անվտանգությունը ինչպես է ապահովելի, ովքեր կարող են մասնակցել։ Կարող են մասնակցել բոլոր ցանկացողները, ովքեր բնականա իրանց ուժերը ճիշտ են գնահատում, մենք ասենք, որ բացել են նրանից, որ հա, բոլորին թույլ ենք տալու հայտ ներկայացնել, բայց մեր ֆեդերացիայի, լողի ֆեդերացիայի կողմից, հա, որոշ լողավազաններ կընտրվեն, որտեղ հայտ տված մասնակիցները նախնական կլողանան, որ մենք վստահ լինենք, որ մարդը ի վիճակի է։ Չմտնի Սևան, հետո պարզվի լողալ չգիտի։ Այո, այո։ Իսկ անվտանգությունը ապահովելու է բարձր մակարդակով և ոստիկանությունը, և ԱԻՆ-ի աշխատակիցները, նույնիսկ մենք մտածում ենք, որ կարող է և ջրասուզակներին ներգրավենք։ Այս պահին լողի ֆեդերացիան մշակում է ծրագիրը, շուտով կհրապարակվի և արդեն կհայտարարվի, որ կարելի է դիմել այդ միջոցառմանը մասնակցելու համար։ Այդ Սևանի ամենաանվտանգ տարածքն է ընտրվելու, հավանաբար կլինի շորժայում, իսկ ամեն ինչը մտածված է անվտանգությունը լինելու է շատ բարձր մակարդակով։ Նաև շատ գեղեցիկ արևամուտ են տեղ կարող են տեսնել այդ լողորդները շորժայում, այո, ամենագեղեցիկ արևամուտ, այնպեսի տպավորություն է, կարծես արևը մտնում է լճի մեջ։ Եվ մոտավորապես քանի մասնակից կարող ենք ընդունել այդ ժամանակ, քանի մասնակցի այսպես հույս ունենք, որ կդիմեն, և արդյոք շատ են մասնակիցները այստեղ։ Նոր հայինակատի ունեք, թե… Նողու և սեղանի թենիսի ժամանակ։ Սեղանի թենիսը այս պահին, ես ասեցի, արդեն առաջի փուլում մասնակցել է մոտ 1600 մասնակից։ Մեր սպասելիքներից դա ավել էր, թե ոչ։ Ճիշտ ասած ավել էր, որտեղ մենք, քանի որ սա առաջի միջոցառումն է, հա, Սևանի թենիսի մրցաշարը, մենք երևի մինչև 500 մասնակից էինք ակնկալում, և այդ պարագայում որոշել ենք, որ միանգամից, հա, մի փուլով կանցկացվի, բայց քանի որ մասնակիցների քանակը մեծ է, տենց օպերատիվ լուծում տվեցինք, որովհետև միանգամից մեծ քանակով, հա, մասնակիցների համար միջոցառում կազմակերպելը կարող է տևի մի քանի օր։ Եվ այս պահին մենք 1500 մասնակցից արդեն, հա, ամեն մարզը, ոնց որ ամեն միավորը 12 մասնակից, իրանց մարզում առաջինից երրորդ տեղերը գրաված տղամարդիկ և կանայք 2 տարիքային խմբում ներկայացնում են այս եզրափակիչին մասնակցելու համար։ Արդեն իսկ քանակը մեծ է լինելու, դրա համար եզրափակիչը կանցնի մարտի 12-ին և 13-ին, 2 օր։ Իսկ մեծ քանակի դեպքում դուք պատկերացնեք, որ 5 կամ 6 կամ 7 օր տևի։ Իսկ կանայք մասնակցում են։ Այո։ Լավ են խաղում։ Ըստ մեզ հասած տվյալների, այո, մենք ունենք բավականին լուրջ։ Ես ուզում էի, որ ասել, այո, ես էլ ասել, իհարկե մեր կանայք շատ լավ պետք է խաղան Սևանի թենիս։ Հենց որ ես ձեզ եմ հրավիրում հաջորդ տարի մասնակցել։ Մենք կփորձենք նաև։ Փորձենք։ Իսկ պլաններում էլ ինչ սպորտաձևեր կան, որ պետք է ավելանան։ Ես ասեցի, որ արդեն խոսքը գնում է դահուկավազքի մասին, և մենք կտեսնենք, եթե ևս հա կառաջարկի այնպիսի մարզաձև, որը որ մասսայականություն է վայելում և կարա ապահովի մեծ մասսայականություն, մենք կքննարկենք դա։ Այս սպորտաձևը հաջորդը որն է լինելու մարզաձևերից, և ովքեր կարող են դիմել ու ինչպես դիմել։ Հաջորդը լինելու է հեծանվավազքը, դիմել կարող են այն պահից սկսած, երբ որ հայտարարությունը կտարածվի մեր պաշտոնական կայքեջում, ասեմ ձեզ, որ լողը և հեծանվավազքը շուտով կհայտարարվի, ինձ թվում է մարտի
մինչև մարտի կեսերը դա կհայտարարվի եւ առաջի մեր ոչ թե առաջի, այլ երկրորդ մեր միջոցառումը կլինի արդեն մայիս ամսին, այսինքն մենք մի քանի ամիս առաջ կհայտարարենք, մարտիկ կարան համ պատրաստվեն, համ հայտագրվել։ Այս անգամ էլ ենք կներես Սևանի մոտ հեծանի վարելու եւ անցածը, այո, տարածքը լինելու է էլի Շորժա Սևան, հա, այդ ճանապարհահատվածում, ինչ ենք ընտրել ճանապարհահատվածը, բացի նրանից, որ շատ գեղեցիկ է, նաև անվտանգության առումով հնարավոր է, հա, այդ մի քանի ժամվա ընթացքում այդ ճանապարհը փակել, որ ավտոմեքենաները չխանգարեն։ Ասեմ, որ անցած տարի մենք անցկացել ենք մրցաշարը 40 կիլոմետր տարածության վրա, այս տարի բազմաթիվ առաջարկներ են եղել այս տարածքը մի քիչ ընդլայնել։ Հիմա ճիշտ ասած ուսումնասիրվում է այդ հարցը, շատ հնարավոր է, որ 40 կիլոմետրը դառնա 45 կամ 50 կիլոմետր, մենք ըստ պայմանների։ 40-ը քիչ էր մի խոսքով մեր հեծանվորդների համար։ Այո, այո։ Իսկ նախորդ տարվա մասնակիցները եւ հատկապես հաղթողները կարող են այս տարի եւս դիմել։ Անպայման, ոչ մի սահմանափակում չկա, քանի որ սա պրոֆեսիոնալ միջոցառում չի եւ սիրողական մակարդակի է, մենք սահմանափակում չենք դնում։ Այսինքն միակ սահմանափակումը կլինի այն, որ չլինեմ պրոֆեսիոնալ մարզիկներ, հեծանվորդներ։ Նույնն էլ այս մեր սեղանի թենիսի պայմանների մեջ, հա, այսինքն 5 տարի 5 տարվա ընթացքում Հայաստանի առաջնությունների միջազգային մրցաշարերին եւ բուկմեկերական ընկերությունների կողմից, հա, այդ խաղերի մասնակցած անձին չեն կարա մեր մոտ մասնակցել։ Բայց եթե նախկին պրոֆեսիոնալ մարզիկ է եւ 5 տարի չի մասնակցել, հա, մենք համարում ենք, որ արդեն ժամանակը երկար է անցել, եթե նա չի պարապում, արդեն դարել է սիրողական մակարդակ։ Շնորհակալ եմ ձեզ, որ եկաք մեր դարավար, հերոսարտողներին իհարկե կոչ ենք անում հետևել ու մասնակցել այս մրցաշարին, որովհետեւ կարող եք նաեւ բացի այն, որ առողջ ապրելակերպ է, նաեւ գումարով հետո գնաք տուն, առաջին օրինականը 1 միլիոն նոր նշեց մեր հյուրը։ Լուրեր, որից հետո կվերադառնանք։